Բարձր շնորհակալություն, որ գտնում եք մեր այսօրվա շնորհանդեսին։ Մենք այսօր մեր հերթական հրապարակումն ենք ներկայացնելու կապած հունվարի և փետրվարի տեղի ունեցած ակտուալ խնդիրների վերաբերյալ։ Ես այսօր այս մեր շնորհանդեսը կոչել եմ Ամոթի Սար, որը ինչպես կարծում կռահել եք, բառախաղ է Ամուլ Սարի հետ։ Իհարկե մենք ունենք անդրադարձ Ամուլ Սարի վերաշահագործման այդ խնդրին, բայց նաև ներկայացվել են մի շարք այլ հիմնախնդիրների վերաբերյալ կարծիքներ հասարակության, բայց կարծում եմ լավ կլինի, որ մենք անդրադառնանք Ամուլ Սարի խնդրին ավելի հանգամանալից այդ տվյալների ներկայացման ժամանակ։ Ինչևից է, մեթոդաբանության մասին խոսենք, հետազոտության մեթոդը հեռախոսային հարցումներին իրականացվել, հարցումների քանակը 1100, հետազոտության ընդհանուր սխալը 3% և հարցման ժամանակահատվածն է 25-ը փետրվարի մինչև 28-ը փետրվար 2023 թվական։ Հետազոտության վայրը Հայաստանի Հանրապետություն, ավելի մանրամասն մեթոդական մասը ներկայացված է ստորև, կարող եք ծանոթանալ ուղարկել ինձ։ Եվ այսպես, առաջի հարցը, հիշում եք, որ վերջերս հրապարակվեց Transparency International-ի կոռուպցիայի վերաբերյալ ցուցանիշը, որտեղ, եթե չեմ սխալվում, որոշակի նվազում ուներ, հա, Հայաստանը, և մենք փորձեցինք հասկանալ այս ցուցանիշի վերաբերյալ հասարակության ընկալումները, ինչպես է փոխվել կոռուպցիայի տարածվածությունը Հայաստանում 2018 թվականի հեղափոխությունից հետո։ 12.7%-ը նշել է, որ միանշանակ աճել է, 19.6%-ը նշել է, որ ավելի շուտ աճել է, այսինքն մոտ 32-33%-ը կարծում է, որ աճ է գրանցվել կոռուպցիան, բայց մենք ունենք 43.4%, ովքեր որ նշել են, որ ավելի շուտ նվազել է, և միանշանակ նվազել է, նշել է 16.9%, այսինքն գրեթե 17%-ը վստահ է, որ կոռուպցիայի տարածվածությունը Հայաստանում նվազել է հեղափոխությունից ի վեր։ Դժվարացել են այս հարցին պատասխանը 7.4%-ը։ Գնահատեք հետևյալ իշխանական ճյուղերի կոռումպացվածությունը 1-ից 5 բալ սանրակով, որտեղ 1-ը ընդհանրապես կոռումպացված չէ, 5-ը լիովին կոռումպացված է, միջին գնահատականն այստեղ բերվեց։ Եվ այսպես գործադիր իշխանությունը, վարչապետ, կառավարություն, նախագահ, նախարարներ 29 բալ են նշվել կոռումպացվածության աստիճանը, գնահատականը 3.1 բալ, ամենաբարձր բալը, ամենաբարձր կոռումպացված է, ճյուղերից նշվել է որպես դատական իշխանությունը, դատավորներ, դատարաններ և հարակիցա մարմիններ, և 3 բալ ստացել է կոռումպացվածության օրենսդիր մարմինը, ազգային ժողով, պատգամավորները և հարակից, այսպես ասած, մարմինները։ Մենք նաև խնդրել ենք գնահատել հետևյալ ծառայությունների ոլորտների կոռումպացվածությունը, նույն սանդրակով, 5 բալ սանդրակով, որտեղ 1-ը շատ ընդհանրապես կոռումպացված չէ, 5-ը լիովին կոռումպացված է, ևս բերված է միջին գնահատականը, և այսպես քրեակատարողական հիմնարկներ 3 բալ, ամենաբարձրը այդ ոլորտներն է որպես կոռումպացված։ Մաքսային ծառայություն 29 բալ, առողջապահություն 29 բալ, հարկային ծառայություն 29 բալ, ըստ երևույթի 29 և 3 բալը շատ չեն տարբերում, բայց ամեն դեպքում ցուցանիշները ներկայացված են, տեսնենք, որ կա որոշակի նվազում, և եթե մենք տեսնենք ամենացածր, այսպես ասած, կոռումպացված ոլորտը, նա նշվել է բարեկային ծառայություն 2.5 բալ։ Ու ստեղ նաև կա սոցիալական ապահովության ծառայություն 26 բալ և քաղաքապետարան, այսինքն վեր ամենանվազ ոլորտները նշվել են այդ 3 կառույցները։ Որքանով եք տիրապետում երկրաշարժի ժամանակ անվտանգության կանոններին, հա, մենք հիշում ենք, որ վերջերս տեղ ունեցավ հզոր երկրաշարժ Թուրքիայում և Սիրիայում, և փորձեցինք հասկանալ, որքանով են մեր քաղաքացիները տիրապետում այդ հմտություններին, հա, անվտանգության։ Ընդհանուր պատկերը հետևյալն է, 25.3%-ը նշում է, որ գիովին տիրապետում են այդ անվտանգային
canonerin, aveli șut tirapetum, neșele, ițuveț, amboc, mectocos. E un enc, tas amboc, cinctocos, ofker, neșumenul, aveli șut centirapetum, e iot amboc, ciorstocos, neșele, vor întara pe șit tirapetum, sau întanul pachene. E for naiumeng igakan, e arakan, se rimeci, dai, baș patuțună, patas hamneri, ca patas mingur, igakan. Sărnele ca aștere au venit nevazante ca sfat, au venit kitchen astfel, vor li-au venit la petumen, mi-a înxan în bocina tocosa, grete xan mectocos, ne-a șaiat pes, aracani de cum, grete ierăsun mectocos, ierăsun tocos, așa că tas tocos. Cartumem vor dramatic au venit, ce șată ne taxum tehnica care ne-a învățat în gaine, motet sunilor, am venit de cum ce-mi caro, asta ca să-l nicio mă pare, ne-a arvat, bazul ca tarbeuțun, da, mi-a nișanat. Եվ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հումանիտար օգնություն և պրկարական ջոկատ ուղարկեց Թուրքիա և Սիրիա. Ինչպես է գնահատում այդ որոշումը, Թուրքիա պրկարարներ և օգնություն դրամադրելուն 33.9% նշել լիովին դրական, 31.9% նշել է ավելի շուտ դրական, այսինքն գրեթե 65%-ը նշել է, որ դրական վերաբերմունք կա. Ավելի շուտ բացասական նշել է, դա ևս շատ կարևոր ցուցանիշը, 10.6%-ը նշել է ավելի շուտ բացասական վերաբերում, և 21.4%-ը նշել է, որ ընդհանրապես բացասական է վերաբերվում Թուրքիա պրկարարների և օգնություն դրամադրելուն. Սիրիա պրկարարների և օգնություն դրամադրելուն պատկերը իհարկե ուրիշ է, 57.3%-ը նշել է, որ լիովին դրական է վերաբերվում այս թանգամաքին, և 29.5%-ը նշել է, որ ավելի շուտ դրական է վերաբերվում, այսինքն գրեթե մոտ 90%-ը դրական է վերաբերվում այս օգնություն դրամադրելուն Սիրիային, ի տարբերություն Թուրքիային, բայց Թուրքիայի ևս մոտ 65%-ը կրկնեմ դրական է վերաբերվում այս օգնության դրամադրման։ Փետրվարի 23-ին Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի որոշման համաձայն Ռուբեն Վարդանյանը ազատվեց Արցախի պետական նախարարի պաշտոնից։ Ինչպես է վերաբերվում այս որոշմանը։ Լիովին դրական նշել է 16.1%-ը, ավելի շուտ դրական նշել է 19.5%-ը։ Ավելի շուտ բացասական նշել է 19.5%-ը եւս եւ ընդհանրապես բացասական նշել է 22.6%-ը եւ դժվարացել այս հարցին պատասխանել 22.3%-ը, կարծում եմ այս ցուցանիշը դժվարանում պատասխանելու շատ արդարացված է, որովհետեւ այն ինչ կատարվեց այդ կարճ ժամանակահատվածում ու գրեթե անբացատրելի էր, հա, ինքերը։ Ինչևիցե, եթե նայենք ձայների բաշխվածությունը, մոտ 40%-ը բացասական է գնահատում Ռուբեն Վարդանյանի այդ պաշտոնից ազատման հրամանագրին։ Եվ մյուս թեման, փետրվարի 22-ին Հայաստանի Հանրապետության կառավարությունը $250 միլիոն համաձայնագիր է ստորագրել Լիդիան Արմենիա ընկերության հետ, ըստ որի ամուսար խանքի շահագործումը կվերսկսվի։ Ինչպես եք վերաբերվում այդ որոշմանը։ Մենք ունենք այստեղ ցուցանիշ 2023 թվականին, ես մեր վերջին հարցմանը, բայց մենք նաև, քանի որ պարբերաբար անդրադարձել ենք այդ թեմային, մենք ունենք նաև 2019 թվականի ցուցանիշը բերված, հա, ինչպես եք վերաբերվում ամուսարի վերաշահագործմանը, եթե չեմ սխալվում, այս ժամանակ այդ LR-ն ընկերության հետ կապված այդ նորից որոշում կար, որ պետք է վերաշահագործվի։ Ինչևիցե, պատկերը հետևյալն է, լիովին դրական, այս վերջի հարցման ընթացքում, այս փետրվարի 25% լիովին դրական է վերաբերում այդ հանգամանքին, և ավելի շուտ դրական 31.3%-ն է այդպես վերաբերում, ավելի շուտ բացասական 14.2%-ն է գնահատը, և ընդհանրապես բացասական 16.8%, դժվարանում է պատասխանել այս հարցին 12.7%-ը, ինչպես խոստացել էի այս թեմայի շուրջ մի փոքր իմ անձնական, հա, փորձագիտական կոմենտը, նայեք, սա եզակի դեպքերից է, երբ որ իմ անձնական կարծիքը համապատասխանում է մեր հարցման ընթացքում այդ տվյալներին, ես ինքս անձամբ կարծում եմ և կարծել եմ և կարծում եմ, որ Լիդիան ընկերությունը լավագույն ընկերություններից է, որը որ իր աշխատանքը փորձում էր ծավալել, և հիմա հուսով կաշխատի
եւ իրականացնի օգտակար աշխատանքները մեր տնտեսության համար, բայց եթե տեսնենք կառավարության մոտեցումները այս խնդրի հետ կապված, հա, նայեք 2018 թվականից ի վեր վերաբերմունք ամուսարի այդ Լիդիանեն Արմենիայի աշխատանքի հետ կապված կառավարության մոտ նման է, չգիտեմ, ասենք, հա, մի ոչ ստաբիլ փոփոխական ինչ որ վերաբերմունքի ես հիմա կոնկրետ խոսում եմ Լիդիանի մասին, մենք հիշում ենք տարբեր հայտարարություններ, որոնք որ հնչել են իշխանական կներեք իշխանական մեր հարցաների կողմից, մասնավորապես վարչապետի կողմից, հա, եւ եթե հիշում եք, ես դրա մասին իրեն խոսել եմ 2018 թվականին հենց տարբեր լրատվամիջոցներով, Նիկոլ Փաշինյանի առաջին տապալումներից էր այդ Լիդիանի հիմնախնդիրը, երբ որ նա այդ էյֆորիայի ֆոնի վրա փորձեց ցույց տալ, որ ինքը հիմա մեկ հարվածով կարող է այդ հարցը լուծել եւ գնաց ջերմուկ, հիշում եք այդ հայտնի հանդիպումը, որի ընթացքում ինքը կարծում էր պետք է այսպես գա, լսի երկու կողմը, որոշում կայացնի արդար եւ դրանով շարժվեն առաջ, բայց մենք հիշում ենք, որ այդ հանդիպումը ոչ մի բանի չբերեց, ընդհակառակը այդ ամեն ինչը գրքերը բորբոքվեցին եւ այդպես էլ լուծում, այսինքն դա շատ նկարագրական է, դուք ճիշտ եք ասում, որ շատ ոլորտներում է շատ հիմնախնդիրների վերաբերյալ, բայց դա շատ ցցուն եւ ակնհայտորեն ցույց տվեց, որ իրական խնդիրների հետ Նիկոլ Փաշինյանը մասնավորապես չի կարողանում գտնել ճիշտ լուծումներ եւ կոնստրուկտիվ լուծումներ, այսինքն դա վերածվում է պոպուլիզմի եւ այդ պոպուլիզմը ոչ մի ռեալ արդյունքների չի բերում։ Հիմա մենք ինչ ենք տեսնում, որ 2018 թվականին այն ընկերությունը, որը գրեթե նույնն է, նույն բիզնես ծրագիրն է, նույն տեխնոլոգիական լուծումներն են, որոշում է կարծես, որ աշխատի, այսինքն մենք ունեցել ենք գրեթե 4 տարի պարապուրտ այն ընկերության, որը կարող էր աշխատել, ստեղծել աշխատատեղեր եւ վճարել հարկեր Հայաստանի Հանրապետությանը, հա, բացի դրանից մենք այս ամենիչով կարծում եմ շատ մեծ հարված ենք հասցրել Հայաստանի ներդրումային ներդրումային իմիջին, հա, դաշտին, քանի ընկերություններ տեսնելով այս խնդիրը ձեռնպա է մնացել ներդրումներ անել Հայաստանում։ Եվ մեկ անգամ կարծում եմ, որ սա շատ կարևոր ցուցանիշներ է, այսինքն եւ 2019 թվականին եւ 2023 թվականին տեսնում ենք, որ մարդկանց վերաբերմունքը ըստ երևույթի եղել է դրական, բայց իր Նիկոլ Փաշինյանը եւ իր կառավարությունը 2018 թվականին ապաշնոր այդ գործողություններով բերեցին նա, որ այդ կազմակերպությունը գրեթե փակվեց կամ լուծարման եզրներ ասում են կանգնած, եւ անցավ 4 տարուց հետո առանց ոչ մի լուրջ բացատրությունների, հա, միայն Վահան Քերոբյանը ինչ որ 5 րոպեանոց խոսք ասեց, փորձեց հիմնավորել, թե ինչի է վերսկսվում ամուսալի այդ շահագործումը, այլ եմ ասում, ոչ մի փոփոխություն տեխնոլոգիական առումներով, հա, կամ բիզնես ծրագրի առումով այնտեղ իրականացված չէ, այնտեղ բաժնետերի որոշակի փոփոխություն է եղել եւ որպես հիմնական այսպես փաստակ ներկայացնում, որ 12.5%-ը հիմա տիրապետում է Հայաստան Հանրապետությունը, շատ լավ է, իսկ միգուցե այն ժամանակ առաջարկանեի միգուցե 19%-ը Հայաստանի Հանրապետության տային եւ աշխատեին, եւ դրանից չեմ սխալվում, մոտ ըստ բիզնես ծրագրի մոտ 200 միլիոն տարեկան հարկ է վճարելու Լիդիան Արմենիան Հայաստանի Հանրապետություն։ Դե պատկերացնենք 2018 թվական, 2019 թվական եւ 2020 թվականին թող լիներ 500 միլիոն դոլարի հարկ վճարած, եւ այդ 500 միլիոն դոլարի վճարած գնվեր հավելյալ զենքեր, հա, միգուցե դա եւս նպաստներն է, որպեսզի մենք չունենանք այսպիսի պատկեր պատերազմի ընթացքում։ Ինչևիցե շատ չեմ ուզում անդրադառնալ, սա ուղղակի որպես
ցուցիչ, թե ինչպես է աշխատում մեր կառավարությունը եւ մասնավորապես Նիկոլ Փաշինյանը, դրա համար ես այս մեր ներկայացնած անվանել եմ ամոթի սար եւ որպես խորհրդանիշ ներկայացրած Նիկոլ Փաշինյանը։ Եվ վերջի հարցը, հունվարի 19-ին Գեղարքունիքի մարզի ազատ գյուղի տարածքում տեղակայված զորամասի կացարանում բռնկված արդեի հետևանքով զոհվել է 15 զինծառայող։ Նույն օրը վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց դեպքի պատճառի վարկածը, ըստ որի սպան 5 լիտրանոց բենզինի տարայով փորձել է վառել վառարանը, ինչի հետևանքով տեղի է ունեցել հրդեհը։ Որքանով եք վստահում Նիկոլ Փաշինյանի կողմից առաջ քաշած պաշտոնական վարկածին։ Շատ հետաքրքիր պատկեր է ստացվել։ Լիովին վստահում է Նիկոլ Փաշինյանի վարկածին 6.5%-ը, ավելի շուտ վստահում է 12.3%-ը։ Եվ ավելի շուտ չեմ վստահում, նշել է 18.8%-ը, և ընդհանրապես չեմ վստահում, նշել է 51.7%-ը, այսինքն գրեթե 70%-ը չի վստահում Նիկոլ Փաշինյանի կողմից հնչեցած այդ վարկածին, և 10%-ը դժվարացել է պատասխանել այս հարցին։ Այսինքն մոտ միայն 20%-ն է մոտավոր, հա, առավելագույնը վստահում ինչ-որ չափով Նիկոլ Փաշինյանի այդ պաշտոնական վարկածին, որը ես կարծում եմ հետակառակը ընդհանրապես պետք չէ ներկայացվեր, հա, այդ վարկածը, որովհետև չկար դեռ հետաքննություն, չկան արդյունքներ, բայց Նիկոլ Փաշինյանը առաջ քաշեց պաշտոնական վարկածը, և ոնց տեսնում եք ես վերջին մեկ ամսվա ընթացքում հետաքննությունը ոչ մի առումով չի փորձում անգամ դուրս գալ այդ սահմաններից, ինչևիցե ես սպասենք հետաքննության ավարտին և կտեսնենք որքանով համապատասխանում է այդ վարկածին։ Ինչևիցե պետք է փաստել, որ գրեթե 20%-ը առավելագույնը վստահում է Նիկոլ Փաշինյանի այդ վարկածին, և 70%-ը չի վստահում այդ վարկածին։ Ես կարծում եմ, սա շատ հետաքրքիր, ինչով է հետաքրքիր այս հարցի պատասխանը, որովհետև միգուցե այս ցուցանիշները կարելի, ես չեմ պնդում, իհարկե, որովհետև դա կոնկրետ հարցը այդպես չի տվել, բայց միգուցե այս հարցի պատասխանը կարելի է էքստրապոլացնել ընդհանրապես վստահությանը, հա, Նիկոլ Փաշինյանի։ Մենք հիշում ենք, եթե նա ասել դա 2018 թվականին, կարծում եմ գրեթե 90%-ը կարող է վստահել, հա, իր խոսքին, բայց ունենք այն, ինչ որ ունենք։ Շնորհակալություն ուշադրության համար։ Անգամ այս հարցի պատասխանը, եթե մենք տեսնում ենք, որ մեծամասնությունը առավել այլևս չի վստահում Նիկոլ Փաշինյանին։ Դրա մասին խոսում են նաև մեր նախկին հարցումները, նախորդ հարցումները, եւ Նիկոլ Փաշինյանի ռեյտինգն է շատ նվազը, և քաղ պայմանագրի ռեյտինգը ևս կտրուկ նվազած։ Այսինքն գտնվում է մոտ 20%-ի սահմանում քաղ պայմանագրի, ԿՊԻ-ն։ Մոտ 25%-ի կարգի է անձնական։ Ես չեմ հիշի, բայց գրեթե 90%, մոտ 90%-ից է լինում, առաջի էր 2 ամսվա էյֆորիայից, մնացել է դա, կներեք, այս ամենից հետո մենք, որ խոսում ենք վարկանիշների մասին, այո, պետք է ֆիքսենք, որ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը կտրուկ նվազել է, քաղ պայմանագրի վարկանիշը կտրուկ նվազել է, բայց ես ցավոք սրտի չեմ տեսել ընդհանրապես նրա մեր հարցումների ընթացքում դեռ մի քաղաքական գործիչ, որը ունի Նիկոլ Փաշինյանից ավել վարկանիշ, պետք է ամեն ինչի մասին շիտակ խոսել և ասել։ Շնորհակալություն։